Ամարասի վանական համալիրի բարեկարգման աշխատանքներն ավարտական երրորդ փուլ է մտել։ Այն իրականացվում է լույս մշակութային գիտակրթական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Վանական համալիրի բարեկարգման աշխատանքները սկսվել է 2019-ի օգոստոսին։ 2020 թվականի պատերազմից հետո արագ վերսկսվեցին այդ աշխատանքները։ Արցախի շրջափակման պայմանավորված կրկին դադարեցվեց շինարարությունը, բայց արդեն երկրորդ ամիսն է բարեկարգման աշխատանքներն ընթանում են լայն թափով։ Ես պահեդորությամ հիմնական եկեղեցի 4 կողմը ավարտական աշխատանքին հասնում, ու դրանից հետո դրսի նույն այս սարահետերը պիտի ամբողջությամ ընդհանուր եկեղեցի 4 կողմով, պարիսպների 4 կողմով պիտի էլ իրականացնեն նույն սարահետները։ Իսկ սկզբանե նախատեսված էր աշխատանքներն իրականացնել փուլերով։ Առաջին փուլում վերականգնվել է ձիանոցը, երկրորդ փուլում նախատեսված է վերականգնել խցերն ու երկհարկի երիցատունը։ Դրան զուգահեռ կազմվել է վանական համալիրի օգտագործման նախագիծը, ավարտական երրորդ փուլում ներառված են տարածքի բարեկարգման աշխատանքները։ Գարեգին Հայրապետյանը Ամարասի վանական համալիրի պահակն է, ազատ ժամանակ էլ օգնության ձեռք է մեկնում շինարարներին։ Դրա հերացման պեներնա կալոջեսներն ենք դրել, հետո սալահատակման միջասկներնա, դե հետագայում ավազները, խոտերը, պեները, պերդան պարին, ձիանոսներ են առաջնեն բրի նորի սալահատակում անին, հետո եկեղեցու դրսի կողմովը, այդ քան սալահատակում բրի անին։ Վերականգնման բարեկարգման ընթացքում կարևոր պայման է պահպանել վանական համալիրի հին տեսքը, թե երբ կավարտվեն աշխատանքները, շինարարները դժվարանում են պատասխանել, բայց եւ ընդգծում են, եթե խոչընդոտներ չառաջանան, երկար չի տևի։ Կապված է շինանյութի հետ, տեսողադրության վրա պակաս բան չունենք, սալահատակն է, որ տեղական է, տեղից ենք ներկրում, ավազնա տեղից է, ընդհանուր կախված է ցեմենտի հետ, դիլ այս պահեդրությամ ունենք։ Բնակարանաշինությունից ոչ պակաս կարևոր գործ է եկեղեցաշինությունը, առավել եւս ստեղծված իրավիճակում շինարարների համոզմունքն է։ Մեր ժողովրդին հույս է տալիս, հավատալիս, թե որ մենք քրիստոնյա ազգ ենք, մենք ավանդապաշտ մարդիկ ենք, մենք հավատում ենք մեր խաչին, եթե մեր եկեղեցին կանգուն է իր տեղը, ապա մեր հասարակությունը պիտի լինի ուժեղ, բռուցքով։ Շինարարները ձգտում են իրենց աշխատանքով չխանգարել Ամարասի վանական համալիրի այցելողներին, ուխտավորների հոսքն ավելացել է։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։